Hai spa Gurgen Markarian incatsna harats Ramil Safarovin Azerbaijan artahantsnats Hungariayi artgorts nakharare Yerevanume nor tap hagortelu 1 tari arach verakanknvats hay hungarakan haraberutyunnerin. Vorpes sharunakutyun nakhort tari le hastanum mer handipman ev zerberbas paymanavoratsyuner sa Hungariayi artakin khakhakan geratshutsyan ghekavari arachin aitsne Hayastani harapetsyun. Hungariayi artgorts nakharari arachin aitsa hay Hungarakan haraberutyunneri karkavorumits heto, sheshtume Mirzoyan-e, divanagitoren lrelov ayn masin, te inchu 11 tari arach saretsvetsin ait haraberutyunnere. Pokharene Hayastani artgortsnakharare tvarkum e divanagitakan restarti patjarnere. Մենք մեր երախտագիտությունն ենք հայտնում, նաև այն բանի համար, որ Հունգարիան հաջողվեց ի վերջո կարողացավ վարանակցությունների արդյունքում 5 հայ ռազմագերիներ վերադարձնել Հայաստանի Հանրապետությունից։ Հունգարացի գործընկերն է լրացնում Միրզոյանին, իրենք օգնել են Հայաստանին նաև COVID համավարակի ժամանակ 100,000 դեղաչափ պատվաստանյութ են Երևան ուղարկել, բայց ամեն ինչ նորից սկսելու համար ըստ հունգարացու կարևոր էր նաև այն, որ երկու ազգերն էլ քրիստոնյա են։ Երկու երկրներն էլ 100-ամյակներ դավանում են քրիստոնեություն։ Մենք հունգարացիներս միշտ հպարտանում ենք, թե ավելի քան 1000 տարի առաջ ենք ընդունել քրիստոնեությունը, բայց երբ գալիս ենք Հայաստան, հասկանում ենք, որ դուք ավելի շատ հպարտանալու տեղ ունեք ու մեզ ավելի համեստ ենք պահում։ Քրիստոնյա Հունգարիան 2012 թվականին Բաքու արտահանձնեց 2004 թվականին Բուդապեշտում ՆԱՏՕ-ի ուսումնական ծրագրերից մեկի ժամանակ հայ սպա Գուրգեն Մարկարյանին քնած ժամանակ դաժանաբար սպանած Ռամիլ Սաֆարովին։ Բաքվում մարդասպան Սաֆարովին ազգային հերոսի կոչում տվեցին, բնակարան ու ֆինանսական ահռելի պարգևատրում։ Հիմա Պետերսի Արտոն վստահեցնում է, Հունգարիան մի երկիր է, որը միշտ ձգտում է խաղաղ լուծումներ գտնել բոլոր հակամարտություններին։ Խոստովանում է, Հայաստան-Ադրբեջան խաղաղության պայմանագրի ստորագրումը կարևոր է Եվրոպայի էներգետիկ շահերի տեսանկյունից։ Դուք կարող եք մեզ օգնել շատ կարևոր եվրոպական խնդիր լուծելու հարցում։ Չէ՞ որ Եվրոպան արդեն բախվում է էներգակիրների ճգնաժամին, մենք էներգիայի նոր աղբյուրների կարիք ունենք։ Կովկասային տարածաշրջանն է, որտեղ իրապես հնարավոր է էներգիայի նոր աղբյուրներ գտնել։ Դրա համար Հունգարիան ցանկանում է, որ Հայաստանն ու Ադրբեջանը հնարավորինս արագ ստորագրեն խաղաղության համաձայնագիրը։ Երևանի ու Բաքվի միջև կայուն խաղաղություն հաստատել հնարավոր կլինի միայն, երբ Ադրբեջանը ճանաչի Հայաստանի տարածքային ամբողջականությունը, պնդում է Հայաստանի արտաքին քաղաքական գերատեսչության ղեկավարը։ Հնարավոր է հասնել Հայաստանի եւ Ադրբեջանի միջև կայուն խաղաղության պայմանագրի կնքման, եթե միանշանակ լինի Հայաստանի Ադրբեջանի տարածքային ամբողջականության ճանաչումը եւ իրականացվի երկու երկրների սահմանների դելիմիտացիա 1991 թվականի Ալմաթայի հռչակագրի եւ ԽՍՀՄ ամենաթարմ քարտեզների հիման վրա։ Իսկ արդյոք Ադրբեջանն ուզում է խաղաղություն։ Միրզոյանը հունգարացուն հիշեցնում է. ընդհանրապես 1 ամիս առաջ ադրբեջանցիները էթնիկ զտում են արել Լեռնային Ղարաբաղում։ Ավելի քան 100,000 հայեր ստիպված եղան իրենց կյանքը փրկելու համար փախնել, հա, բռնի տեղանվեցին Լեռնային Ղարաբաղից, լքեցին իրենց պատմական հայրենիքը եւ այժմ փախստական որպես ապաստան են գտել Հայաստանի Հանրապետությունում։ Սիարտոն, որպես հունգարական մարդասիրության դրսևորում, խոստանում է Լեռնային Ղարաբաղից բռնագաղթած ընտանիքներին 40 միլիոն հունգարական ֆորինտ հատկացնել։ Հունգարական բժշկական կենտրոններն ու մանկական ճամբարները պատրաստ են ընդունել բուժման կարիք ունեցող արցախցի երեխաներին։ Հունգարիան նաև ուզում է հյուպատոսություն բացել Երևանում, պատրաստվում է դիմել Վիզեյր հունգարական ավիափոխադրող ընկերությանը, չվացուցակում Երևան-Բուդապեշտ ուղիղ չվերթ ավելացնելու խնդրանքով։ Լիլիթ Գասպարյան, Հենրիկ Համազասպյան, Հայլուր։